Իշխանապահություն պահանջող ազատամարտիկները պնդում են, թե կառավարության ենթակայության տակ գտնվող կառույցները արդեն 4 ամիս է մերժում են իրենց դահլիճ ու հարթակ տրամադրել։ Ղարաբաղյան պատերազմի մասնակիցները հայտարարում են, թե իշխանությունները տարբեր ձևերով ճնշումներ են գործադրում, ինչի արդյունքում տարեսկզբից մինչ օրս նրանց նախաձեռնած համաժողովն այդպես էլ չի կայանում։ Մասնավոր ու պետական կառույցների ղեկավարները տարբեր պատճառաբանություններով հրաժարվում են դահլիճ հատկացնել նրանց։ Ասում են, եղել են դեպքեր, երբ նախնական համաձայնություն է եղել, ազատամարտիկները վճարել են դահլիճի համար, բայց օրեր անց այդ պայմանավորվածությունը չեղյալ է համարվել, գումարներն էլ հետ են վերադարձվել։ Ազատամարտիկ Լեռնիկ Մաղաքյանը պատմում է, որ անգամ հանդիպում է ունեցել մշակույթի փոխնախարար Արթուր Պողոսյանի հետ, ով վստահեցրել է, թե որևէ միտում չկա եւ որ մշակութային հաստատությունների ղեկավարներն իրենք են որոշում կայացնում, սակայն ազատամարտիկների կասկածներն այդ հավաստիացումներից ավելի են խորացել։ Ինչ ուղարկեցին բոլոր դարիշները մշակույթի նախարարություն, ես եղա Արթուր Պողոսյան փոխնախարար, հանկարծ Արթուր Պողոսյանի հետ գալիս, բան չկան, չէ՞ չեն ուղարկեն իմ մոտ, մենք չենք դարձ իրանք եմ ուշում տնօրենները, իմ մոտ է զանգ տվեց տնօրենին, հատիրապինեի ասին, չեք ուղարկում իմ մոտ, որոշեք, ուզմեք տվեք, ուզմեք մի տվեք, ես միջավասա ինք հեկոր զանգներ ուղարկեն, ասմա գիտես ակինց մոտ տենց ասեց, բայց հիմա միջավ դու ասար, ասեց հանկարծ, հետո մեզ աշխատես հանկարծ քայլին չպանաս։ Ազատամարտիկ Սուրեն Սարգսյանն էլ իշխանությունների կեցվածքը որակում է անբարոյականություն, նշելով, թե իրենք միևնույն է ելքեր կգտնեն իրենց ծրագրերն իրականացնելու համար։ Անգամ մի դահլիճ մեզ մերժում են, մենք գումարը վճարում ենք, վճարելուց հետո զանգահարում են, հաջորդ օր ասում են, գիտեք, մեզ ասել են կներեք։ Չնայած բարձրաձայն հնչող այս բողոքներին, ազատամարտիկները կոնկրետ անուններ չեն նշում, ասում են, չեն ուզում մարդկանց հարվածի տակ դնել, բայց եւ նշում են, որ մայրաքաղաքում դահլիճ չի մնացել, որ փորձեն վարձակալել։ Տղերք, մեզ գործից կանեն, խնդրում եմ, նախարարությունը կամ Բաղրամյան 26-ը կամ որևէ այլ, չգիտեմ ինչ, Արարատ զանգում է եւ ասում, հանկարծ ազատամարտիկները այդտեղ միջոցառում չպիտի անցկացնեն եւ վերջանում ամեն ինչ։ Այդ բոլորը սարսափահար, այսպես ընկերական, ախպերական, ձեր ցավը տանեմ, խնդրում եմ, մարդ ենք, տուն ենք պահում եւ այլ եւ այլ, մենք չենք ուզում այս պահին հասարակությունը դիտարկի այդ տնօրենին որպես մեզ կամ մեր ժողովրդի թշնամի։ Ընդ որում ազատամարտիկները պնդում են, թե այս իրավիճակն իրենց համար նորություն չէ, դեռևս ամսած տարեվերջին, երբ նրանք հանդիպումներ էին նախաձեռնում քաղաքական ուժերի հետ, խնդիրների բախվեցին հյուրանոցների դահլիճները վարձակալելիս, դրանք եւս վերջին պահին հրաժարվեցին ընդդիմադիր վետերաններին տարածք տրամադրել։ Ազատության հարցմանի պատասխան մշակույթի նախարարության հասարակայնության հետ կապերի բաժնից փոխանցեցին, որ նախարարության ենթակայության տակ գործող համերգասրահները տրամադրվում են այլ կազմակերպությունների միայն մշակութային միջոցառումների անցկացման համար։ Ինչ վերաբերում է միջոցառումներին, ապա դրանց անցկացման համար դահլիճների տրամադրումն իրականացնում են այդ հաստատությունների տնօրենները պայմանագրային հիմունքներով։